Կարիկ ջան, մենք հասել ենք, կբացեք դուռը։ Սերը Գարիկին տվեց այն թևերը, որոնցից բանակում տարիներ առաջ զրկվել էր։ Արդեն 6 տարի նրա թևերը, սերը, ոգեշնչման աղբյուրն Արմինեն է։ Երբ ետ դարձի ճանապարհը լույսն է, այսպես վերնագրեց Արմինեն, հավանաբար իր ու Գարիկի համատեղ կյանքի սկիզբը։ Սա վերնագիրն էր այն հոդվածի, որ արվեստաբանը գրել էր Գարիկի ցուցահանդեսի մասին, չտեսնելով ու չճանաչելով Գարիկին։ Ոչ պատահական ձևով այդ խորագիրը ինձ ուղեկցում է այն օրվանից սկսած, երբ ես առաջին կտավը նկարեցի։ Հետո բոլորովին օտար մարդիկ իրար հարազատ դարձան ու անբաժան։ Արդեն 6 տարի ամուսինները միասին լուսավորում են ետդարձի ճամփան։ Երբ Գարիկին հարցնում ես, թե ինչ փոխեց Արմինեն քո կյանքում, պատասխանում է. «Արմինեն օգնեց ինձ, որ չփոխվեմ»։ Մի ամբողջության մեջ ենք։ Այն ինչ որ մենք սիրում ենք, իրար սիրում ենք, եւ մենք սիրում ենք այն ամենը, ինչ մեկս մյուսն է սիրում։ Արվեստը, բնությունը, նախասիրություններն են անգամ մեր նույնը։ Առաջի հայացքից լինելով հանդերձ, մի միտք կար իմ ուղեղում, եթե ոչ ես, ապա ով։ Գարիկի ու Արմինեի աշխարհը շատ տարբեր է, իրենք են ստեղծել։ Արվեստագետ ամուսինները նույնիսկ հայրական տունն ու այգին են թանգարանատիպ դրախտի վերածել։ Դիմավորում է առաջին այս ցուցանակը, որը իմ ու Արմինեի միտքն է եւ իրագործումն է։ Հեռավորություններն եմ նշել աշխարհագրորեն Google Map-ով իրական ուղություններով, այո։ Բյուրականի աստղադիտարան օբսերվատորի 7.9 կիլոմետր այդ ուղությամբ, Central Park in New York City։ Մտքի թրիչքն անսահման է, արգելքներ չկան։ Ինչ արգելքի մասին կարող է խոսք լինել, եթե Գարիկը սկսել է նույնիսկ ոտքով նկարել։ Ինչպես է առանց ձեռքերի Գարիկը անում այն, ինչ մարդկանց նույնիսկ երկու ձեռքով չի հաջողվում։ Ճանապարհ դեպի լույս է կոչել իր առաջին կտավը։ Մտովի կամ ֆանտոմ ձեռքերով ես այդ նույն կտավը, եթե իմ մտքում է, բազմաթիվ անգամ արդեն նկարած եմ լինում, մինչև իսկապես նկարում եմ ոտքով կամ պրոթեզով։ Գարիկը հաշմանդամություն է ձեռք բերել 2007-ին, նկարել սկսել է 2010-ից։ Իմ կարծիքով մեր հասարակությունը կրթվելու երկար ճանապարհ ունի, հատկապես հաշմանդամություն ունեցող մարդկանց հանդեպ վերաբերմունքի բարագայում։ Եվ չկա մեկը ավելի բարձր քեզանից, որի առաջ դու պետք է գլուխդ կախես կամ պետք է ինչ-որ բաներից հրաժարվես, որովհետև դու ձեռքեր չունես։ Կյանքի կերպը, տեմպն ու ռիթմը փոխել Արմինեին դժվար չէր։ Հիմա նա կուշտ է, եթե Գարիկն է կուշտ, հանգիստ է, եթե Գարիկն է հանգիստ։ Կրկնակի դարձած կենցաղային հոգսերը փաթեթավորում է սիրով ու կրկնակի ջերմանում։ Արմինեն օգնեց Գարիկին չհրաժարվել երազանքներից, սիրած զբաղմունքից, կյանքի նոր մարտահրավերներն ընդունել ու ապրել լիաթոք։ Գարիկը զինվորի տան լողի թիմի անդամ է, վստահ է, հասնելու է պարալիմպիկ խաղեր ու հաղթանակներ է տոնելու։ Ամենամեծ հաճույքը այն, որ դժվարությամբ հասնես քո ուզածին։ Ինձնիսկ կախված մտածում եմ, երազում եմ, որպեսի իմ ունեցած պոտենցիալը օգտագործեմ մաքսիմալ, իսկ ճակատագրից կախված, որպեսի այդ ամենը գնահատվի էլի մաքսիմալ։